ինչ մանրամասներ կարող եք հայտնել, հա, դատական նիստից։ Եկեք դատական նիստից մանրամասն չհայտնեմ, մի քանի հետաքրքիր հանգամանք հայտնեմ ձեզ։ Տեսեք, քննիչի ձերբակալումը որոշումը տեղի ունեցել ժամը 18:42-ին, այսինքն որոշումը կայացվել է 18:42-ին, բայց նույն օրը ժամը 14:46-ին, այսինքն քննիչի ձերբակալումից դեռևս 4 ժամ առաջ, քննչական կոմիտեն պաշտոնական պարզաբանում է տարածում, որ Վահագն Չախալյանը եւ եւս 4 անձինք արդեն ձերբակալվել են։ Պատկերացնում եք, քննիչի որոշումից 4 ժամ առաջ քննչական կոմիտեն պաշտոնական պարզաբանում է անսավորել են։ Ինչի մասին է սա խոսքը, որ այս գործով քրեական վարույթը չի իրականացնում ոչ քննչական խմբը, ոչ էլ քննչական խմբի ղեկավարը։ Այս գործով քրեական վարույթը ուղղորդվում է ավելին իրականացվում է մեկ անձի կողմից, որի կողմից տրվել է հանձնարարություն քնչական կոմիտեին, հետևաբար քնչական կոմիտեն տարածել է այդ պարզաբանը։ Եվ մի կարևոր հանգամանք եւս, ինչու ենք մենք վիճակում ձերբակալման իրավաչափությունը, քանի որ այն անպարկեշտ արտահայտությունը, որը որ կատարել էր ըստ վարույթի իրականացման մարմնի պարոն Չախալյանի կողմից, դա կատարվել էր ոչ թե միջև ձերբակալում, այլ ձերբակալումից հետո։ Պատկերացնում եք, այսինքն անձի ձերբակալումը ամբողջությամբ ոչ իրավաչափ էր, քանի որ նա միջև ձերբակալումը խուլիգանություն կամ որևէ այլ առարկ չէր կատարել։ Բայց Սադրիչը համենայն դեպս Սադրիչի մասով ասեմ, ոչ, Սադրիչի մասով իմ ասեմ, եթե դուք հետազոտեք պարս ուսումնասիրեք Սադրիչի Facebook-յան էջը, կտեսնեք թեման մասին է խոսքը գնում։ Առերեսման ընթացքում անձը ընդունում է, որ ինքը քաղաքացիական կամ պայմանագիր կուսակցության անդամ է, իսկ վճռաբեկ դատան մի շարք նախադեպային որոշումների համաձայն հանցագործության պրովոկացիայի սուբյեկտը այն անձը, որը համագործակցում է իշխանության ներկայացուցիչների հետ եւ մասնակցում որևէ ընդդիմադիր բողոքի ակցիայի իրականացման։ Ամբողջ էջը տվյալ անձի ատելության խոսք է, անհանդուրժողական խոսք է, թե ներկայիս սրբազան պայքարի մասնակիցների, մշակութային գործիչների եւ այլոց նկատմամբ, թե ատելության խոսք է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ, ատելության խոսքը նաև ընդհանրապես ընդդիմադիր ամբողջ մասային նկատմամբ։ Եվ այդ անձը ցուցմունք է տալիս, որ ես ամենայն հարգանքով փորձում եմ մոտենալ բողոքի ակցիային, որպեսզի տեսնեմ, թե ինչ է կատարվում։ Կարծում եմ, որ դատարանը ընդունեց մեր բոլոր հիմնավորումները, ամենայն դեպս արձագանքից այդպես հասկացանք, վարույթ իրականացնող մարմինը մեր այդ ուղղությամբ տրվող որոշակի հարցերի պատասխան չտվեց։ Կարող ենք ակնկալել վաղ ազատություն հանճախելու։ Աստված առաջ։ Դատական նիստը վաղը քանիսին 11:30-ին հրապարակ։ Իսկ ինչ տրամադրվածություն ուներ պարոն Չախալյանը։ Մարտական, իր խոսքերով ասած։ Նույնն էլ մաղթում է բոլորին։ Շնորհակալություն։